Ես միշտ հետևում եմ իրեն ելույթներին, ինձ շատ դուր է գալիս իրեն բարձր ինտելեկտը, շատ հոգևոր այսպես բարձր մակարդակով ելույթները, և հանկարծ այս ելույթի մեջ լսում եմ, որ միշտ իրեն հարց են տալիս, թե այդ իսլամական պետություն կոչվածը և դրա պայքարը, դա միջկրոնական պայքար է, ինքը ասում է ոչ, կարելի է ընդունել, դա տերորիստներ, տերորիստական պայքար է, դա միջկրոնական պայքար չէ, բայց և բերում է դրական և բացական օրինակներ, քրիստոնյաները մահմեդականների հետ մի շատ լավ իրար հետ ապրել են, որպես բացական օրինակ բերում է Բյուզանդիայի, քրիստոնյա Բյուզանդիայի ոչնչացումը, զվոյվանի քրիստիանսկայ Բյուզանդիի, բայց չի ասում, թե իսկ ով արեց դա, թուրքերի անունը չկա, իսկ հետո ասում է, որպես դրական օրինակ բերում է Օսմանյան կայսրությունը, որտեղ ապրել են քրիստոնյա փոքրամասնությունները և նրանց ոչ ոք չի ոչնչացրել։ Ես ճիշտ ասած սարսափեցի ուղղակի, այդ օրվանից սկսեցի ստեղ-ընդեղ զանգ տալ, որ գոնե մի փոքր կապ ունի, ինչ կարելի անել, և որոշեցինք նաև հանրային խորհրդում քննարկել։ Երեք մենք ունեցանք, մենք ունենք հանձնաժողով Կրոնի և Սփյուռքի կարծեմ, ես պատրաստել եմ, բերել եմ, բայց սա հրապարակել, որտև շատ նախնական է, ուրեմն հայտարարությունը ռուսերեն, թարգմանենք նաև հայերեն, որտեղ այդ բոլորը նշված է և նշված է, որ իրեն հայտարարությունը նաև հակասում է Գոզդումայի ընդունված օրենքին, ի վերջո Պուտինը եկավ այստեղ հարյուրամյակին, ինչպես նա չի նկատում, ճիշտ ասած քաղաքագետներից մեկը ինձ այսպես բացատրեց, որ դա Ռուսաստանի այսօրվա և ոչ միայն այսօրվա քաղաքականության դրսևորումն է, ղեկավարությունը Թուրքիայի վատ է, սպարագայում Էրդոգանը վատն է, և ամեն ինչ, որ վատ իրականացվում է, իրեն կողմից է իրականացվում, բայց թուրք ժողովուրդը շատ բարեհամբույր, շատ խաղաղասեր ժողովուրդ է, և այլն, և այլն, և դա դրսևորումներից մեկն է։ Իմ կարծիքով մենք անպայման պետք է արձագանքենք, այսօր մենք քննարկելու ենք, ուրեմն երեք այս իմ հայտարարությունը ընդունվեց որպես հիմք, բայց նաև որոշվեց, որ Հայկ Դեմոյան կարող են բաժանել, բայց ուրեմն սա նախնական է, Հայկ Դեմոյան պետք է ավելացնի մի քանի պարբերություն, և ուրեմն այսօր մենք պիտի քննարկենք այդ տարբերակը արդեն հանրային խորհրդի փոքր նիստում,